Բարև ձեզ հայրենակիցներ, եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Մեր երիտասարդ պետությունը ընտրել է ժողովրդավարական և իրավական պետության կերտման ուղին, որտեղ մարդը, նրա կյանքն ու անվտանգությունը, իրավունքներն ու ազատությունները ամենաբարձրագույն արժեքներն են։ Նշված ես արժեքների ապահովման արդյունավետության բարձրացմանն է միտված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանությունում իրականացվող բարեփոխումները։ Որպեսզի ասվածը ամբողջ արտահայտությունների տպավորություններ չունենա, հասարակությունում տիրող տրամադրությունները ուսումնասիրելու և քաղաքացու տեսակետը հրապարակելու ու հետևաբար համապատասխան հետևություններ անելու համար որոշեցին հարցումներ կատարել մեր համերկրացիների շրջանում։ Ոստիկանության ու հատկապես տեղամասային տեսուչների գործնեության վերաբերյալ մարդկանց կարծիքը լսելու համար հասարակական կարգի ապահովման բաժնի պետի ուղեկցությամբ մեկնեցինք Մարտունու շրջան։ Մեր առաջին կանգառը Մարտունի քաղաքում էր։ Մարտունեցիները սակավախոս էին, բայց եւ այնուամենայնիվ մեզ հաջողվեց մի քանիսի հետ զրույցի բռնվել։ Ճանաչում եք ձեր տեղամասային տեսուչը։ Պայման Լեռնիկ Աբրամյան։ Հաճախակ է տեղամասային տեսուչը հայցելում ձեզ։ Դա միշտ լինում մեզ մոտ եւ նրա միակ լոզունգն է անչափահասներին ագահային խմիչքներ եւ ծխախոտ ընդհանրապես արգելված է։ Արգելի տնտեսվար, ևս մեկ անգամ ձեզ զգուշացնում ենք, որ անչափահասների ալկոհոլային խմիչքների վաճառքը եւ ծխախոտի վաճառքը խստի վարգելվում է։ Զգուշացնում ենք ձեզ, որ ենթարկվեք վարչական պատասխանատվությամբ, իհարկե օրենքով սահմանված վարկով։ Եթե անհասկանալի հարցեր կան, ընտրեմ կարող եք ասել։ Ձեզ որ գրավոր դեկացված եք քիչ առաջ ասացից վերաբերյալ։ Լինում են դեպքեր, որ անչափահասները մոտենում եւ ալկոհոլային խմիչք կամ ծխախոտ են պահանջում ձեզ։ Լինում է շատ ժամանակ։ Եվ ինչպես եք դուք ընդունում այդ։ Մենք այդ չենք ընդունում եւ չենք վաճառում։ Ձեր տեղամասային տեսուչին ճանաչում եք։ Շատ լավ, շատ լավ։ Ո՞վ է ձեր տեղամասային տեսուչը։ Աբրամյան Լեռնիկ Հացիգյուղից։ Շուտվանից եմ ճանաչում, նորմալ աշխատող օրենքները։ Իսկ որտեղ եք բնակվում, ինչ հասցեի եք բնակվում։ Ես բնակվում եմ Մարտունի քաղաքում, Գարեգին Նժդե 46 տան, սեփական տունա։ Տեղամասային տեսուչը հաճախակի այցելում ձեզ։ Երևի կարելի ասած ամեն օր։ Նենց էլ իմ խանութում ագարաժենի պենել չկալի, ապակինեն բաց, ախային, որ մեր տեղամասային տեսուչը նորմալ, շատ նորմալ տղայ է, շատ լավ աշխատ։ Երբևիցե ինչ որ հարց եղել է ոստիկանության հետ կապված։ Չէ, ես իմ կյանքումս ոստիկանություն։ Դուք ազնագիր ստանալուց էլ չեք առնչվել ոստիկանության։ Չէ, ազնագիր ոնց կարող առանց ստորագրության ազնագիր չեն տալիս։ Իսկ այ առնչվելու դեպքում ոնց են ընդունել դες, երբ եք ազնագիր ստացել։ Ես վերջում մի տարուկես առաջ ստացել եմ։ Իս պրոբլեմ ոստիկանության հետ ընդհանրապես չի եղել։ Իսկ ինչ եք կարծում այսօր, օրինակ, քաղաքացին գոհ է ոստիկանության գործնալությունից։ Այն քաղաքացիները, որոնք որ օրինապաշտ են, գոհ են։ Իսկ այն քաղաքացիները, որ չեն աշխատում կամ ուրիշի ունեցվածքի ուրիշի ունեցվածքի վրա աչք են դնում, տես մարդիկ կարող չի գոհնին լի, բայց այն աշխատող մարդը, օրինակ ես աշխատող մարդը, առավոտվայինս միջև իրիկոն աշխատում եմ, ճաճարում եմ, ապրում, իսկ այն մարդը, որ խոսքի օրինակ հանցագործությունը գործում, իրան պատասխանատվությունը ենթարկում, ինքը ոստիկանին մեղադրումը, բայց ինքը մեղավոր տեղով, բայց նորմալ է, օրինակ տարիների հերվից, որ նայում ենք, այսօր ոստիկանությունը փոխվել է։ Դե տարիների հերվից է, այդքան վստահում է ոստիկանությունը։ Օրինակ ես վստահում եմ։ Դա կարելի չէ ես ասեմ։ Իսկ եթե ընդհանրացված ասենք, այսօր իրավիճակը փոխվել է, օրինակ հետ պատերազմյան ժամանակաշրջանի եւ հիմիկվա հետ համատած։ Իմ տարիքս այդքան մեծ չի, բայց այս վերջի տարիներին ավելի շատ եմ վստահում, քան օրինակ մի 15-20 տարի առաջ։ Այսօրվա ոստիկանը մեր ստեղամասում Լեռնիկ Աբրամյանն է։ Հաճախակի եկամ, զրուցանում եմ այս փոքր երեխաների հետ, թողում չանկարգություն ենի, նորմալ ալի ինչ կասեմ, այս ճանապարհի վրա ոչ մի
վատបាន չթողնում լինի։ Իսկ ընդհանրապես ինչ եք կարծում այսօրվա ոստիկանի վերաբերյալ, ինչ եք կարծում նախկինում եւ հիմա տարբերություն կա ոստիկանության գործնեությամբ։ Քնաները հանգստուն քշում, թողում չեն որ անկարգություն լինի, ամեն ձևի լոխ նորմալ է։ Շատ լավ է, շատ գոհնք, վերից ձևի շարունակվե, երևի ապագա սերունդը իրանց լավ կդերսավորելի։ Դուք անձամբ երբևիցե շփվել եք ոստիկանության հետ։ Իհարկե, մի քանի անգամ դիմել եմ, ասամ, այստեղով արագին քշում։ Հիմա այդպեսի բաներ չկա։ Այսինքն արդյունք տվել է ծեր հասարակ։ Իհարկե, իհարկե, շատ նորմալ է, լավ է։ Հասերը գունեն ցածերը կման ընկամ թողում չեն որպես անկարգություն ունի, թողում չեն վերես մեքենաներն արագ քշին։ Ամեն ձևի հուսկում էլի տենան բնակցությունն չավազ բաղում չանում։ Առանձապես երեխաների համար ամեն ձևի են ստուգել։ Ձեր կարծիքով քաղաքացին այսօր վստահում է ոստիկան։ Իհարկե, իհարկե, ոչ լավ է, նորմալ է, շատ գոհնք թող այսպես էլ լինելի։ Այնուհետև որոշեցինք մեր հարցումները շարունակել գյուղացիների շրջանում։ Հաշվի առնելով, որ Գիշի գյուղը Մարտունու շրջանի խոշորագույն համայնքներից մեկն է, մենք ճանապարհվեցինք այնտեղ։ Ձեր գյուղը սպասարկող տեղամասային տեսուչին ճանաչում եք։ Իհարկե ճանաչում ենք։ Ո՞վ է ձեր գյուղը։ Վրեժ Սահակյանը, հաճախակի է գալիս, իրար հետ համագործակցում ենք։ Կոնկրետ ինչ հարցերում եք համագործակցում։ Հիմնականում անասունների հետ կապված, անցյալ տարի այդ խոզերի գլխաքանակի ճշտման, այդ խոզի գրիպի հետ կապված գլխաքանակի ճշտման հարցում է։ Օկնե, հա, շատերին զգուշացրել են։ Ճանաչում եք ձեր տեղամասային տեսուչին։ Վրեժ Սահակյանը։ Հաճախակի ենք լինում գյուղ։ Միշտ լինում եմ, միշտ տեսնում ենք։ Որպես տնտեսվարող ինքը ձեզ չի այցելել երբևիցե։ Այցելել է։ Ինչ է ասել։ Այ ինչ հարցերի շուրջ է հիմնականում առնչվում։ Այն բաների շուրջը, որ ինչ չի կարելի վաճառվել խանութում, զգուշացրել է, որ չի կարելի։ Այն օրինակ ինչ է զգուշացրել, որ չի կարելի վաճառել։ Պայթուցիկ նյութեր նոր տարվա։ Ասել է, որ մինչև 18 տարեկան երեխաներին չի կարելի ալկոհոլ եւ ծխախոտ վաճառել։ Իրանցնի չի կարելի։ Բայց կան այդպիսի երեխաներ, ովքեր գալիս եւ ուզում են ձեզանից ծխախոտ կամ ալկոհոլ։ Չէ, գյուղում չկա, մեծերն եմ միշտ վերցնում։ Բարև ձեզ, տատիկ ջան։ Բարև մատ։ Ողջունում եք ձեզ։ Ձեր տեղամասային տեսուչին ճանաչում եք։ Վրեժ Սահակյանը։ Վրեժ Սահակյանը։ Երբևից է որևից հարցով դիմել եք Վրեժ Սահակյանին։ Այո։ Ինչ հարցով եք դիմել։ Տեսակ հարցերով։ Օրինակ։ Օրինակ։ Մինչ թե խոսակցուն արել մեր տանը։ Հա։ Եկալա լուծալա։ Հաճախակի։ Հաճախակի է լինում նա ձեր գյուղում։ Հա։ Նախկին խորհրդային ժամանակների միլիցիան եւ հիմիկա ոստիկանությունը։ Տարբերություն տեսնում եք։ Տեսնում ենք, հիմի ջերազանց է։ Ձեր տեղամասային տեսուչին ճանաչում եք։ Այո, Վրեժ Սահակյան։ Երբևից է որևից է հարցով շփվել եք Վրեժ Սահակյանի հետ։ Դե, տենց ոչ։ Վրեժ Սահակյանը հաճախակի է լինում գյուղում։ Հա։ Համարյա ամեն օր ես տեսնում եմ։ Ձեր կարծիքով ձեր գյուղում ինչպիսին է իրավիճակը։ Այ հասարակական կարգ խախտողներ, ալկոհոլային հարբարձավիճակում գտնողներ։ Չէ, տենց բաներ չկան։ Նախկինի միլիցիան եւ ներկայիս ոստիկանությունը ինչ որ տարբերություն տեսնում եք հաշվի։ Այո, շատ։ Երիտասարդության վրա նենց ուշադիր են, էլի, որպեսզի խախտումներ չլինի։ Ձեր տեղամասային տեսուչին ճանաչում եք։ Այո։ Ո՞վ է ձեր տեղամասային տեսուչը։ Վրեժ Սահակյանը։ Հաճախակի ենք հանդիպում ձեզ։ Այո, օրինակ ինչ հարցերի շուրջ եք քննարկում, ինչ քննարկումներ եք ունենում։ Վրեժ Սահակյանը եկել է մեզ բացատրել, որ չի կարելի անչափահասների վրա ալկոհոլի եւ ծխախոտի վաճառքը խստիվ արգելվում է։ Բայց կան այդպիսի երեխաներ, ովքեր գալիս են ծխախոտ կամ ալկոհոլ։ Ոչ, ոչ։ Ինչ է կարծում, ինչն է փոխվել այսօր ոստիկանությունում։ Կարգ ու կանոնի հսկողությունը։ Ինչ կուզեիք, որ ավելի փոխվի, ինչ եք կարծում այսօր ժողովուրդը վստահում է ոստիկանությանը։ Այո։ Ողջունում ենք ձեզ ձեր ուսումնական հաստատությունում, շնորհավորում ենք նոր մասնաշենքի կապակցությամբ։ Դուք որպես Գիշի գյուղի բնակիչ, ձեր տեղամասային տեսուչին ճանաչում եք։ Անպայման, Սահակյան։ Այսօրվա ոստիկանությունը ընտրել է մի ուղիշ, ամեն ինչ քաղաքացիական վտանգության համար։ Համոզված եմ։ Այդ կոնկրետ ինչ կուզեք, որ փոխվի։ Միայն անկեղծորեն ենք ուզում պատասխանել։ Այս ոստիկանության գործնեության մեջ ինչ նորամուծություն, ինչ փոփոխություն կուզեիք, որ կատարվի։ Օրենքը միշտ էլ գերակալն է։
Պարոն Ավանեսյան, մենք մեր նկարահանող խմբով շրջագայում ենք հանրապետության տարբեր գյուղերով եւ փորձում ենք լսել քաղաքացիների կարծիքը։ Սկսենք նրանից։ Ճանաչում եք ձեր տեղամասային տեսուչին։ Սահակյան Վրեժ։ Երբևիցե, որևիցե հարցով առնչվել եք իր հետ։ Պրոբլեմային այնս խնդիրներ չեն լինում, բայց առօրյա երեխաների հետ հանդիպում եւ ոչ միայն տեսուչը, միաժամանակ են անչափահասների գործերի տեսուչը։ Ո՞վ է ձեր անչափահասների գործերով տեսուչը։ Մասիսը, հա։ Այ իրավախախտումների հակումներ ունեցող երեխաներ կան ձեր դպրոցում։ Ճիշտն ասած, այդպիսի երեխաներ չունենք, բայց երբեմն եթե տեսնում ենք միտում չնչին անգամ դեպքում, հա, կանխում ենք, զրուցում ենք, մենք տեսուչը, տեղամասային տեսուչը, այնպես որ համագործակցությունը կա։ Որպես քաղաքացի, եթե համեմատականներ ենք անցկացնում նախկին միլիցիա եւ ներկայիս ոստիկանության միջեւ, դուք տարբերություն տեսնում եք գործնեության մեջ։ Ավելի օպերատիվ են գործում, ավելի պրոֆեսիոնալ, ու դերևս հայական տարբերությունը դա։ Հետո պլյուս դրան նախկին են խորհրդային կարգերի կոմունիստական գաղափարախոսությունը շատ բաներում, այդտուղ նաև ոստիկանության համար, այդտուղ նաև ինչու՞ չէ դպրոցի համար կաշկանդում էր, չէ՞, սահմանափակումներ կային ամեն բնագավառի վերաբերյալ, ու դրանք հիմա հարկածո չկան։ Այ իսկ որպես քաղաքացի ինչ փոփոխություններ կուզեիք, որ ոստիկանության համակարգում կատարվեին։ Այ ինչ անենք մեր հիմնական գերխնդիրը, մեր հիմնական ուղենիշը ամեն ինչ քաղաքացի անվտանգության համար կարգախոսն է։ Ձեր կարծիքով ի՞նչ է անհրաժեշտ անել, որ քաղաքացին ավելի մեծ վստահություն տացի ոստիկանի հանդեպ։ Կա, ընդհանրապես ոստիկանությունը ժողովրդի հետ է համագործակցում, եւ ինչքան շատ, այնքան արդյունքն ավելի կլինի։ Ժողովրդի հետ ավելի շատ շփում, ժողովրդի հետ նրա դարդը, ցավը, չգիտեմ, անմիջական շփումը, եթե ավելին եղավ, ուրեմն արդյունքն էլ գործնեության ավելին կլինի։ Այո, օրինակ ձեզ եթե ինչ-որ մի բողոք լինի ոստիկանության գործնեության վերաբերյալ, դուք կգնայիք, կդիմեիք դրա մասին, կասեիք, կբարձրաձայնեիք։ Եթե սխալ բանա եղել, հա, իհարկե, համապատասխան մարմիններին, ընկերներին, իհարկե։ Ընկերներին, էլի ընկերների միջոցով է ծածկվել հարցը։ Դե, բոլոր դեպքերում օրենքի շրջանակներում։ Օրենքի շրջանակներում, իհարկե, ես չեմ ասում առանձին չեմ անհատական ասում, ուղղակի օրենքի սահմաններում, բայց ասենք թե ենթադրենք, օրինակ եմ ասում, տեսուչը, տեղամասային տեսուչը մի սխալ կատարի, այդ դեպքում ո՞նց պետք է վերաբերվեն, պետք է վերադասը, չէ, այդ գործի միջամտի, Փառք Աստծո, նման բան ինքը չի կատարի, ես վստահ եմ։ Հաջորդը ննգին էր։ Ձեր տեղամասային տեսուչին ճանաչում եք։ Այո։ Ո՞վ է ձեր տեղամասային տեսուչը։ Մեր տեղամասային տեսուչը Նարեկ Արիաննա, նորմալ։ Երբևիցե առիթ եղել է, շփվել է իր հետ։ Այո։ Օրինակ ինչ հարցով եք դիմում իրեն։ Իրեն մեր գործերա, ո՞վ մեր գյուղի գործերա։ Օրինակ ինչ։ Նարեկը եկալ է մեր գյուղը, որ այդ խոզերի համար հիվանդություն եկա, խոզերը փակ վիճակում, ժողովրդերին բոլորը լսել են, բայց մենք փակ վիճակում, որպեսզի այդ անասունները մարդկանց չվնասեն։ Ո՞նց մարդկանց վնասեն։ Նա որ չմտնեմ մարդկանց բանջարաբոստանները, արտերը։ Ինչ եք կարծում, օրինակ նախկին միլիցիա եւ ներկայիս ոստիկանության միջև տարբերություն կա։ Հա, ինձ համար հա, ինձ համար, ինձ համար այդ մարդը շատ ժողովրդի հանդեպ շատ նորմալ է։ Ոստիկանության վերաբերյալ։ Հա, շատ կա, շատ ամեն ձևի կա, ոնց ասեմ, օրինակ պարոն Գրիգորյանը, մեր միլիցիայի պետը ուժը դրված արդեն տրյալ է մեր ռայոնում, ամեն ձևի բոլոր տեսուչները գալիս են մեր գյուղը, արդեն մեր գյուղում կանգնում արդեն բանը, այդ ոնց ասեմ, այդ ճանապարհային ոստիկանություն գալիս են այստեղ կանգնում։ Հասարակությունը այսօր վստահում է ոստիկանության։ Այո, այո, ոստիկանությունը, որ առանց իրենց չկա ոչ մի բան։ Ես էլ որպես մին պետական գործանող մարդ, հսկում եմ բոլորս մեր անտարները, իրենք ինձ ամեն ձևի օգնում են, որ գործող գնում են նորմալ վիճակում։ Ես իմ կողմից շատ խորին շնորհակալ մեր ոստիկանությունից։ Ճանաչում եք ձեր տեղամասային տեսուչին։ Այո։ Ո՞վ է ձեր տեղամասային տեսուչը։ Նարեկը։ Նարեկը։ Երբևիցե, որևիցե հարցով դիմել եք Նարեկին։ Չէ, դե հարցավ դիմած չում, բայց դե ճանաչում եմ, որպես հաճախակ ենք լինում գյուղում։ Հա։ Օրինակ ի՞նչ հաճախականությամբ է գալիս գյուղ։ Դե նայած շուշուտ գալիս է, բայց
առանձնակի ոչ մի խոչընդոտությունների չենք հանդիպել։ Ոստիկանության գործունեության մեջ փոփոխություններ տեսնում եք։ Կարելի ասած, ահա։ Այո, լավ է այդում, ասենք։ Միայն անկեղծորեն պատասխանում։ Հա, անկեղծորեն։ Ինչ կա, սա նորմալ։ Այսինքն օրինակ այ կոնկրետ ինչ փոփոխություն։ Ասենք մարդկային ձևերով ոչ մի խոչընդոտություններ չկա։ Այդպիսի բաներ։ Դուք որպես քաղաքացի ինչ կուզեիք փոփոխվեր, օրինակ ոստիկանության գործնեության մեջ։ Այսօրվա դրությամբ ոնց կա, այտենց է լինի։ Իսկ ձեր գյուղում լինում է դեպքեր, երբ օրինակ հասարակական կարգ խախտվի, մարդիկ ալկոհոլային հարբածության վիճակում կա։ Ոչ, նման դեպքեր չի լինում։ Ձեր տեղամասային տեսուչին ճանաչում եք։ Այո։ Ո՞վ է ձեր տեղամասային տեսուչը։ Նարեկ։ Երբևից է որևից հարցով առնչվել եք իր հետ։ Ոչ։ Իսկ ընդհանրապես Նարեկը հաճախակի է լինում գյուղում։ Այո։ Օրինակ ինչ հաճախականությամբ է լինում։ Կարելի է ասել շաբաթը մի քանի անգամ։ Ձեր կարծիքով այսօրվա ոստիկանության և անցյալի միջև, եթե համեմատենք, տարբերություն տեսնում եք։ Այո։ Օրինակ ի՞նչն է փոխվել։ Դե հիմա ոստիկանությունը քաղաքացիների հետ ավելի լավ է աշխատում։ Ո՞վ է ձեր տեղամասային տեսուչը։ Նարեկն է։ Երբևից է շփվել եք Նարեկի հետ։ Հա։ Ինչ հարցով եք դիմել, ինչ հարց է եղել ձեզ։ Հարց է եղել, օրինակ համար մի սխալ բան է եղել, մոտիկացել եմ։ Եթե գախնիկ չէ։ Գախնիկ չի, մեր ընտանիքի կազմի մասին էլի։ Հա, եւ լուծվել է ձեր։ Հա, հա, իսկուն լուծվել է։ Այսինքն բավարարված եք զգացել։ Հա, հա, բավարարված։ Իսկ ընդհանրապես Նարեկը գյուղում հաճախակի է լինում։ Բան համարյա ամենօր լինում է։ Այ ձեր կարծիքով անցյալի միլիցիայի եւ ներկայիս ոստիկանության միջև տարբերություն կա։ Ահագին, ահագին շատ։ Տարբերությունն այն է, որ ինչ է համեստ երիտասարդ։ Չէ, խոսքը միայն տեղամասային տեսուչին չի, ընդհանրապես ոստիկանության գործնեության մեջ դուք տարբերություն տեսնում եք։ Հա, շատ եմ տեսնում։ Օրինակ ինչ։ Առանձին ոչ մի բան չլինում գյուղում, բայց առաջները մը շատ արանի բաներ էլի։ Ձեր գյուղում կան հասարակական կարգ խախտողներ։ Դե եղել են մի ջահելներ, մի երկուսը կա, հիմա չէ։ Հիմա չկա։ Դուք ձեր տեղամասային տեսուչին ճանաչում եք։ Այո։ Ո՞վ է ձեր տեղամասային տեսուչը։ Նարեկը։ Երբևից առիթ եղել է, շփվել եք նրա հետ։ Չնանչում են նա։ Հարցեր առաջանում են ձեզ, օրինակ կապված ոստիկանության հետ։ Հանամիջա մենք չէ։ Ձեր կարծիքով անցյալում ոստիկանությունը եւ հիմա տարբերություն կա գործնեության մեջ։ Երևի դեպի լավ է, հա։ Հատկանշական է, որ այդպես էլ չհանդիպեցին գոնե մեկին, ով բացասականորեն կներկայացներ ոստիկանության և հատկապես տեղամասային տեսուչի գործունեությունը։ Մենք փորձեցինք առավելագույն թափանցիկություն հաղորդել մեր հարցումներին։ Հաջողվեց դա մեզ, թե ոչ, դատեք ինքներդ։ Իհարկե, ակնկալում էինք ավելի մեծ թվով մարդկանց շրջանում իրականացնել հարցումները։ Ցավոք, մեր համերկրացիները չէին փայլում իրենց քաղաքացիական ակտիվությամբ, բայց չէ որ ազատ և ինչու՞ չէ ավելի բարեկեցիկ երկիր ունենալու նախապայմանը քաղաքացիական հասարակության ձևավորումն է, որի կայացման դեպքում միայն մենք կարող ենք համահունչ քայլել քաղաքագիրտ աշխարհի հետ։ Այժմ ձեզ ենք ներկայացնում սույն թվականի մարտի 29-ից մինչև ապրիլի 5-ն ընկալ ժամանակահատվածում Հանրապետությունում գրանցված հանցագործությունների, ճանապարհատրանսպորտային պատահարների, ճանապարհային երթևեկության կանոնների խախտումների, ինչպես նաև կամավոր հազվված ձեզ զինամթերքների վերաբերյալ հակիրճվել լուծականը։ Նշված ժամանակահատվածում Հանրապետության տարածքում արձանագրվել է 6 ճանապարհատրանսպորտային պատահար, ինչի հետևանքով 8 քաղաքացի ստացել են մարմնական վնասվածքներ։ Մարտի 30-ին ժամը 9:00-ի սահմաններում Մհեր Մակինյանը վարելով իրեն պատկանող ԳԱԶ-31-105 ավտոմեքենան Քաշաթաղի շրջանի Բազմատուս Բերձոր ավտոճանապարհի առաջին կիլոմետրին ընկել է ձորը և ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել Քաշաթաղի շրջբուժմիավորում։ Մարտի 29-ին ժամը 21:40-ի սահմաններում Արտաշես Պողոսյանը վարելով անձնական օգտագործման ՎԱԶ 21099 ավտոմեքենան Մարիա քաղաքի Մաշտոցի փողոցի թիվ 4 շենքի մոտ վրաերթի է ենթարկել 1977 թվականին ծնված Արարատ Ավետիսյանին, ով մարմնի տարբեր մասերում ստացած քերծվածքային վնասվածքներով դիմել է հանրապետական բժշկական կենտրոն։ Մարտի 31-ին ժամը 10:30-ի սահմաններում Դավիթ Հովանեսյանը վարելով BMW ավտոմեքենան ներքին Հորաթաղ Մարտակերտ ավտոճանապարհի 2-րդ կիլոմետրին դուրս է եկել ճանապարհի երթևեկելի մասից եւ ընկել կամրջի տակ, ինչի հետևանքով ինքը եւ ավտոմեքենայի ուղևորը ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Մարտակերտի շրջբուժմիավորում։
Ապրիլի 2-ին ժամը 17:10-ի սահմաններում Արթուր Խաչատրյանը վարելով իրեն ամրակցված Սաման տաքսի ավտոմեքենան Մայրաքաղաքի Գարեգին Նժդեհի փողոցի թիվ 68 շենքի մոտ վրայերթի է ենթարկել 2002 թվականին ծնված Տաթև Միքայելյանին, ով ձախ ձեռքի փակ կոտրվածքով եւ գանգուղեղի ցնցումով դիմել է Արևիկ մանկական բուժմիավորում։ Ապրիլի 2-ին ժամը 6:30-ի սահմաններում Արմեն Ավագիմյանը վարելով ՎԱԶ 2101 ավտոմեքենան Մարտակերտ Ստեփանակերտ ավտոճանապարհի 35-րդ կիլոմետրին բախվել է ճամփեզրի հողաթմբին եւ գողաշրջվել, ինչի հետևանքով ինքը եւ ավտոմեքենայի ուղևորը ստացած մարմնական վնասվածներով դիմել են հանրապետական բուժական կենտրոն։ Ապրիլի 4-ին ժամը 14:15-ի սահմաններում Արկադի Իգնատիևը վարելով իրեն պատկանող ՎԱԶ 2107 տաքսի ավտոմեքենան բախվել է Մայրաքաղաքի Տիգրան մեծ փողոցի 2-րդ նրբանց համար 5 շենքի բակում կայանված Գալինա Դանիլովայի անձնական օգտագործման Hyundai CR-V ավտոմեքենային, ինչի հետևանքով ճակատային մասի քերծվածքային վնասվածքով դիմել է հանրապետական բուժական կենտրոն։ Ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ կատարելու համար վարչական պատասխանատվության են ենթարկվել տրանսպորտային միջոցների 199 վարորդներ, որոնցից 11-ը անսթափ վիճակում, 7-ը առանց վարորդական բուգայականի տրանսպորտային միջոցների վարելու, 54-ը սահմանված արագությունը գերազանցելու, իսկ մնացածը այլ կարգի խախտումների համար։ Ըստ ոստիկանության հերթապահմասի օպերատիվ ամփոփագրերի, նույն ժամանակահատվածում հանրապետության տարածքում արձանագրվել է մարմնական վնասվածք հասցնելու 5, պաշտոնական կեղծիքի, յուրացման և վատման 3, պաշտոնական լիազորությունները չարաշահելու, բնակարանի անձրմխելիությունը խախտելու և 16 տարին չլրացած անձի հետ սեքսուալ բնույթի գործողություններ կատարելու մեկական հանցադեպեր։ Կատարված օպերատիվ հետախուզական և քննչական միջոցառումների արդյունքում նշված բոլոր, ինչպես նաև նախկինում կատարված ապօրինի ծառահատման 2 հանցադեպերով հանցագործություններ կատարած անձին հայտնաբերվել են։ Բնակության շրջանում իրականացված բացատրական աշխատանքների արդյունքում նույն ժամանակահատվածում ոստիկանության տարածքային ստորաբաժանումներ են կամավոր հանձնել ԱԿ-74 տիպի 2 ինքնաձիգ, ՏՈՍ տիպի ԱԿՕՍԱՓՈՂ հրացան, 1 փողանի ինքնաշեն որսորդական հրացան, տարբեր տիպի 12 նռնակ, ինքնաձիգի 66 պահեստատուպ, սվին դանակ, 400 գրամ տրոդիլ տեսակի պայթուցիկ նյութ և տարբեր տրամաչափի 1965 փամփուշտ։ Մեր այսօրվա հաղորդումը մոտեցավ իր ավարտին։ Բարի ընթաց։